Դե չգիտեմ ինչ ասեմ։ Հազար ասի, եկեք հարցեր տվեք։ Մոռացա։ Գնաց։ Բարև ձեզ, ես Դավիթն եմ, 12 տարեկան եւ 3 տարի է ինչ հաճախում եմ Իմպուլս։ Այսօր ես կպատմեմ ձեզ իմ առօրյայից։ 2 տարի է ծառայում եմ եկեղեցում եւ ապագայում ինձ քահանա եմ տեսնում։ Կիրակի օրերը բարձրանում եմ խորան, պատարագների եմ մասնակցում։ Եկեղեցում մեզ սովորեցնում են Աստծո հետ մոտիկություն անել, որպեսզի որ մենք մեծանանք, կարողանանք Աստծո հետ ընկերություն անել։ Ես արդեն 3 տարի է ինչ Իմպուլսի եմ, տվյալ պահին հաճախում եմ մտքարար դասընթացին, էթիկայի դասին։ Անցած դասին մենք սովորել ենք, թե ինչպես է պետք բարևել։ Օրինակ, 3 անգամ այսպես է պետք անել։ Սենց։ Ես Իմպուլսը սիրում եմ նրա համար, որ օրինակ մեստեղ ազատ ընտրություն են տալիս։ Օրինակ, ինչ ուզում եք արեք, չեմ ասում դասին հելեք վազվզեք, բայց դե ոմանք կան այդպես են անում։ Ոմանքից մեկը ես եմ։ Ես կարամ այստեղ գիրք կարդամ, խաղեր խաղամ իմ ընկերների հետ, շփվեմ նույնիսկ։ Մոռացա ձեզ ասել։ Ես երաժշտական եմ հաճախում արդեն 2 տարի, նվագում եմ գալարափող։ Շուտով համերգ եմ ունենալու, եթե ուզում եք, եկեք։ Դե ձեզ տեսություն եւ լավ օր։